Ինչ սնունդ են օգտագործում անգլիացիները, որ խոհանոցն են նախընտրում և որն է բրիտանացիների ամենասիրելի ուտեստը։ Word on the Street-ի այս թողարկմանը Ashley-ն և Stephen-ը բացահայտում են լոնդոնյան ռեստորանները, իսկ Stephen-ը նույնիսկ փորձում է ինքնուրույն ընթրիկ պատրաստել։ Ինչպես միշտ, նրանց օգնում է ուսուցիչ Rob-ը բացահայտելով նոր բառեր և արտահայտություններ։ Դիտեք 5 շաբթի, ժամը 18-ին, Հայկական երրորդի եթերում։